Բարի երեկո, ես ուրախ եմ կրկին հանդիպելու իմ և մեր հեռուստադիտողի հետ։ Հուսով եմ, որ այսօրվա քննարկումը նորից հետաքրքիր կլինի և դուք կմնաք մեզ հետ ամբողջ հաղորդման ընթացքում։ Ասեմ, որ դուք կարող եք մասնակցել նաև մեր քննարկումներին, ուղարկել հարցեր հետևյալ հեռախոսահամարով և անել նաև առաջարկներ։ Եվ այսպես, մենք հաճախ ենք ասում, որ հայերս մենք շատ պատվասեր, ազգապաշտ, երբեմն նաև թասիբով բառն ենք օգտագործում, թասիբով ազգ ենք, բայց դրա հետ միասին մեր իսկ ձեռքով մենք խթանում ենք մշակութային վանդալիզմին, այսինքն ոչնչացնում ենք մշակութային արժեքները։ Այս մասին մենք խոսել ենք մեր անցած հաղորդումների ընթացքում, երբ հրավիրված էին բավականին պատկառելի մշակութային գործիչներ և տարիքով մարդիկ, ովքեր վերջում միանշանակ ասում էին, որ եթե կա այդ երևույթը, ուրեմն վերացնելու համար պետք է սկսել այսօրվա երիտասարդներից, դաստիարակել նրանց, ձևավորել ազգային մշակութային մտածելակերպ և հոգեբանություն, որպեսզի իրենք կարողանան պայքարել և պահել մշակութային արժեքները և փոխանցել հետագա սերունդներին։ Եվ հենց սա միտք եղավ, որպեսզի նաև առաջարկ, որպեսզի մենք այսօր հրավիրենք մեր տաղավարում երիտասարդ մարդկանց, տարբեր մասնագիտության տեր և հասկանանք, թե այսօր որքանով է մեր հայ երիտասարդը մասնակից մշակութային արժեքների պահպանմամբ և նաև ոչնչացմամբ։ Ու ես սիրով այսօր տաղավար եմ հրավիրել Գևորգ Մելքոնյանին, պատմաբան, անչափ շնորհակալ եմ Գևորգ, որ դու ժամանակ գտար, այսօրվա ԽՌՀ դու քննությունների էիր շատ մի քանի խմբերում և մասնակցելու մեր հաղորդմանը շնորհակալություն, Մարիամ Հովսեփյան, Mass Media կենտրոն է ներկայացնում Մարիամը և մասնագիտության պրոդյուսեր, ես քեզ գիտեմ, որ դու բավականին ակտիվիստ ես նաև, շնորհակալություն, Մելինե Յավրյանն է իրավաբան, Վարազդատ Փանոյանն է ռեժիսոր, շնորհակալություն, Տաթևիկ Մարդոյանն է արվեստի մեջ բավականին խորացած և սիրող և լի արվեստով մի անձնավորություն, շնորհակալություն Տաթևիկ, և Վրույժ Թաթևոսյանն է հեռուստահաղորդավար, արվեստին և մշակույթին մոտ կանգնած մի անձնավորություն, շնորհակալություն, որ դուք ժամանակ գտաք մասնակցելու այսօրվա մեր քննարկմանը։ Եվ մինչև մեր բուն թեմային անցնելը հենց առաջին հարցը ձեզ, հարգելի երիտասարդներ, մշակութային վանդալիզմ մեր հաղորդաշարի վերնագիրն է։ Կա այսօր այդ վանդալիզմը մեր երկրում։ Գևորգ։ Շնորհակալություն հրավերի համար, որպես այդպեսին ասել, որ այսօր Հայաստանում նախ մշակութային վանդալիզմ մենք պետք է բաժանենք երկու մասի։ Հոգևոր մշակութային վանդալիզմ և նյութական մշակութային վանդալիզմ։ Հիմա գիտեք, երբ որ մենք նայում ենք ընդհանուր առմամբ չկա, և շատ լավ է, որ չկա։ Բայց առանձին դեպքեր, օրինակ նյութական մշակութային արժեքների, օրինակ լեզվի հետ կապված։ Մենք այս վերջի տարիներին ցավոք ականատես ենք լինում, երբ որ մեր լեզուն, մեր երիտասարդները, մենք երբեմն աղավաղում ենք։ Այո, աղավաղում է լեզուն։ Այո, երբեմն ես ուզում եմ հարցնել, չկա մշակութային վանդալիզմ, որպես այդպեսին չկա։ Այսինքն ինչ որպես այդպեսին չկա։ Որպես այդպեսին վանդալիզմ, այսինքն մշակութային արժեքների ոչնչացում։ Իհարկե չկա։ Բուն, բառի բուն իմաստով իհարկե չկա։ Հոգևոր թե նյութական մշակութային արժեք։ Եվ հոգևոր եւ նյութականի մասին խոսենք։ Եվ հոգևոր չկա, ես տեսեք ասում, եւ հոգևոր չկա, եւ մեծ համասարանի ֆրոնտում են եւ նյութական, բայց առանձին դեպքեր ցավոք սրտի։ Օրինակ նույն մեր եկեղեցիների պատին մենք կտեսնենք շատ մարդկանց անուններ են գրվում։ Սա համարենք կտեսնենք խաչքարեր, թե համարենք սա կոտրված են, չգիտակցված քայլ, սրանք պետք է տարբերել, ինչու, որովհետեւ մենք մեր հարևան պետության, օրինակ Թուրքիային, Ադրբեջանը մեղադրում ենք մշակութային վանդալիզմի մեջ։ Ինչու ենք ասում դա վանդալիզմ, որովհետև դա նպատակաուղղված քանդվում է մեկ այլ էթնոսին պատկանող մշակույթը։ Բայց երբ որ մեր երիտասարդներից ոմանք այսպես անգիտակցաբար, չգիտեմ, կամ պատահաբար գրում են եկեղեցու պատին կամ մշակութային ինչ-որ արժեքի պատին, դա համարել վանդալիզմ,
կներեք մի քիչ շատ ասես կոշտ է։ Բայց արդյոք միայն պատահաբար է գրվում եւ ուրիշ ոչ որևէ գրվում, բայց միայն եկեղեցիները չեն մշակութային։ Կան կոթողներ, շենքեր, ուղղակի որ վանդալիզմ Կանդում են տեղը ուրիշ վանդալիզմ չէ ուզում, բայց այսօր երկու հարկանի շենքը սարքում են 4 հարկանի շենք կամ 10 հարկանի վանդալիզմ չէ։ Վանդալիզմ չի, բայց մտահոգիչ չէ։ Կարևոր մի հատ վանդալիզմ չէ, բայց մտահոգիչ չէ։ Սահմանազատում տանք, վանդալիզմ եթե ասենք ու հասկանանք բառի բուն իմաստով, պետք է ինչ-որ մեկը վերցնի հսկայական մեքենաներով, հսկայական տեխնիկայով քանդի ուղակի մեր քաղաքը ու ընդհանրապես Հայաստանը։ Վանդալիզմ հասկանանք բառի ամբողջական իմաստով, այսինքն շատ շենքեր պատմամշակութային վրույժ։ Համաձայն եմ, քանդվում են։ Գիտեմ։ Համաձայն եմ։ Ու դա վանդալիզմ է, ես հենց այդ մասն եմ խոսում, այսինքն չխուսափենք վանդալիզմ բառից, որովհետև ինչ կատարվում է մշակույթի ոլորտում, դա վանդալիզմ է։ Ես ուզում եմ ուղղակի նաև մի փոքր պաթետիկ հարց տալ այս բանին, բայց նաև որը պատասխան ենթադրում է ամեն դեպքում։ Նպատակաուղղված չպաշտպանությունը մշակութային արժեքների, արդյոք վանդալիզմ չէ։ Այսինքն եթե մենք այսօր ունենք շատ հուշարձանների խնդիր, այդ թվում ես ուզում եմ բարձրացնել Սանայինի խնդիրը, որովհետև ինքս 3 տարի ուղիղ այս ուղղությամբ զբաղվել եմ, 3 տարի մենք մեր կազմակերպության բարձրացնել ենք այս Սանայինի փլուզման հետ կապված։ Լուծվել է խնդիրը։ Ցավոք սրտի չի լուծվել եւ առ այսօր չի լուծվում։ Ում մոտ եք բարձրացնում, ով բոլոր եւ հասարակության եւ մշակույթի նախարարության բոլոր պատկան առաջինը մշակույթի նախարարության պետք է բարձրացվեր։ Ես ներողություն եմ խնդրում, մենք շեղվում ենք մեր թեմայից, իհարկե դա լավ է։ Այո, ես ուզում եմ հարցը ուղղել Մարիամին։ Մարիամ համամիտ ես մշակութային վանդալիզմի հետ կա թե ոչ։ Համառոտ հետո մենք ելի կշարունակենք, հա, մեր ձեր խոսքը։ Այսօր կա մշակութային վանդալիզմ թե ոչ։ Միանշանակ այո։ Միանշանակ այո։ Դու կարող ես մի քանի բաներ թվարկել եւ միգուցե դու մասնակցել ես որպես ակտիվ երիտասարդ որևէ մշակութային օջախի քանդման կամ արժեքի ոչնչացման։ Դեմ եմ, հա, հանդիսացել։ Դեմ ես հանդես եկել։ Նշեմ, քանի որ ասացիք ակտիվիստ, նշեմ, որ պիսի բարձ լինի հերոստատիտողների համար քաղաքական ակտիվիստ եմ ես համարվում։ Ու որպես այդպեսին քանի որ բնույթով մի քիչ դեմ եմ միտինգացվածներին, ինքս չեմ մասնակցել, բայց բնականաբար հոգով միշտ դեմ եմ եղել ամեն տեսակի մեր հին մշակույթների վերացմանը, որ դրա փոխարեն ինչ-որ նոր էլիտնի շենքեր պիտի սարքեն։ Ուզում եմ ուղղակի տվյալ մարդկանց ասել, որ ինչքան էլ որ դուք սարքեք, միևնույնն է չեք հասնելու եվրոպական ինչ-որ մեծ շինությունների, դրա համար ավելի լավ է, որպեսզի Հայաստանում մենք մեր պահպանենք մեր ֆիսկալ հնության վրա եւ դրա միջոցով փորձենք այստեղ տուրիստ գրավել։ Կարող իրենց բավարարել ինչ-որ նայվիզ նայով։ Այո, շնորհակալություն կշարունակենք։ Մելինե։ Միանշանակ վանդալիզմը այսօր կա մեր մշակույթում, Հայաստանի Հանրապետությունում, քանի որ անձեն աչքով կարող ենք տեսնել մշակույթի բոլոր ոլորտներում, որ դասական հիմքը չի պահպանվում եւ թե երաժշտության թե նկարչության, թե պարարվեստի բոլոր ճյուղերում, քանի որ դասականը չի պահպանվում եւ չի մատուցվում, նոր սերունդը չի կարող դասականի հիման վրա որևէ նոր առաջարկ անել այսօրվա սերնդին եւ ավագ սերնդին գոհացնել այդպիսով։ Դրա համար ավագ սերունդը պետք է հետամուտ լինի այս հարցին եւ հինը կարողանա ճիշտ կերպով մատուցել, որպեսզի մենք էլ որոշ կերպով։ Լավ, շնորհակալություն։ Դու սահուն անցար մեր հաջորդ հարցին, բայց դեռ կմասնակցես Վարազդատ։ Իմ կարծիքով վանդալիզմ կոպիտ ասված կա, այդ շենքերի քանդումն թե հոգևորի եւ նյութականի, հոգևորի մեջ էլ կա, ներկայացումների, գրականության մեջ, թատրոն, կինո, նկարչություն, ամեն ինչի մեջ վանդալիզմ կա, որովհետեւ շատ ժամանակ տեսնում ես մի հատ նյութ մեծ շուկով բումով ներկայացված է, բայց ինքը նյութ չի, ինքը մշակույթ չի, բայց ներկայացումը մշակույթի տակ Դա արդեն վանդալիզմ է։ Իսկ դասական, չգիտեմ, երաժշտության մի հատ համերգ լինի, որը իսկապես արժեք է ներկայացնում իրանից։ Ոչ մեկ չի իմանա դրա մասին։ Լավ, կա մշակութային վանդալիզմ, շնորհակալություն։ Տաթևիկ։ Նախ եւ առաջ ուզում եմ նշել, որ մշակույթ ասելով ինչ ենք հասկանում։ Հասկանում ենք դա հոգու դաստիարակություն, մի այնպիսի որի միջոցով մարդը կարողանում է ինքնադրսևորվել, տարբեր ասպարեզներ, տարբեր մասնագիտություններ, գիտություններ եւ այլն ուսումնասիրելով կարողանում ես ինքդ քեզ կառավարել, ինքդ քո եսը կառուցել։ Դուք այնինչ նշեցիք շենքերի վերակառուցում, շենքերի փլուզում եւ այլն, շինարարություն։ Ոչ միայն
Լեզու, գրականություն, եւ այլն։ Առաջին հերթին պետք է նախապատվությունը տալ ըստ իս հոգեվոր մշակութային վանդալիզմի արկայությանը, որովհետեւ եթե չլինի հոգեվորը, չի լինի բնականաբար գործողությունները։ Կա հոգեվորը։ Ես ուզում եմ այստեղ ուղղակի Տաթևիկին շարունակել։ Երիտասարդ սերունդը չի կարողանում պահպանել, պաշտպանել, որովհետև ուղղակի չգիտի որն էր հինը, որն էր հայկականը, եւ փաստորեն մշակութային գործիչները մեր նախորդ հաղորդումների ճիշտ էին, որ երիտասարդները պիտի պահեն, բայց նրանք չեն պահում այսօր եւ իրենք են իրականացնում վանդալիզմ։ Ասել որ միանշանակ չի դա։ Չեն տեղյակ, որ երիտասարդները շատ լավ տեղյակ են։ Նստել միանշանակ ասել որ երիտասարդները տեղյակ չեն այս մշակույթին պատմությանը, ես թվում եմ շատ երիտասարդ։ Եկեք ասենք մենք էլ ենք տեղյակ, բայց կամ մի սերունդ պայքարում են, վերջ տարիներում ենք ամենայն դեպս բոլոր սականատես են եղել, չէ՞ պայքարում։ Ինչի դեմ են պայքարում։ Որ պայքարինակ դուք նույն նշանակում Հայաստանում քանի երիտասարդ կա, Հայաստանում քանի երիտասարդ կա ու քանի հոգի դուրս եկավ Գառնիի պաշտպանության համար, Զվարթնոցի պաշտպանության համար ու գիտեք Facebook-ում նստել պաշտպանելը բոլորից գործն է։ Ես Հայաստանում չեմ եղել, ես ընդամենը 2 օր առաջ եմ վերադարձել ու ցավով ամեն ինչին նայում եմ։ Երբ որ ես դրսից ուզում եմ ցույց տամ Հայաստանի ամենագեղեցիկ ինչ որ մի կադր, չունեմ ոչինչ ցույց տալու։ Ես չունեմ հպարտանալու ոչ մի բան, որով կարող եմ ցույց տալ որևէ տեսահոլովակ ժամանակակիցի մասին։ Ասեք Հայաստանը ամեն ինչ վերջացել է։ Չէ, մենք լավ պատմություն ենք, սիրելի երիտասարդներ, խնդրում եմ հնի ժամանակակից իմիտացիան, որը երիտասարդները կմարսեն իրենց զարգացվածության համապատասխան։ Երիտասարդը չի կարող շատ հին ինֆորմացիան ընկալել այնպիսին տեսակի մեջ, որը կա, որովհետև այսօրվա մեր երիտասարդը չգիտի ժամանակը, չգիտի ինֆորմացիան ընկալել տվյալ ժամանակահատվածի համար։ Ես մի բան եմ ուզում ասել, որ ինչքան էլ որ վերացնեն, մեր մշակույթը այնքան բազմահազար պատմություն ունի, որ միևնույնն է մենք հպարտանալու եւ ցույց տալու բաներ շատ ենք ունենալու։ Ես գիտեմ ինչը ցույց տամ, ինչը ցույց չտամ։ Ես նկատի ունեմ հին շինություններ ինչքան էլ որ գնալով քչանան, մենք միևնույնն է ուղղակի դրան էր վերաբերվում, որ երիտասարդներ կան, պաշտպանում են, գիտեն տեղյակ են։ Ես շատ քիչ մարդ տեսա, ովքեր աֆրիկյանների համար պաշտպանության էին դուրս գալ։ Երեք հոգի ովքեր մեքենաների գլխից չէին իջնում, ով էր պայքարում աֆրիկյանների տան համար։ Օրինակ, ես ինքս մի քանի անգամ ներկայ եղել մենք երևի չենք մասնակցել։ Մարդիկ ովքեր ես տեսնում եի, հասկանում մարդիկ մեքենաների վրայից չէին իջնում, գոռում են, ուրախանում ես, բայց 3-4 հոգի, որոնց ամեն պայքարում տեսնում ես, ամեն կռվում տեսնում ես։ Նավակ ճոճողին բոլորս կտեսնենք ամենուր, որտեղ է։ Գևորգ ում դեմ պայքարել։ Մեծ խոսել չի կարելի։ Մեկ օրինակ կցանկանամ։ Լավ դուրս գա երիտասարդը ում դեմ մեր հայրենակցի դեմ պայքարել, իհարկե հայրենակիցն է քանդող։ Ինչ կարծում Կիրովի անվան մանկական զբոսայգին, որը որ վերջերս ազատագրվեց տրանսվեստիտներից, դա արվեստի մի գործ կարող ենք համարել մեր քաղաքում, թեկոս փոքր, որովհետև տարիներ առաջ դա մանկական զբոսայգի է եղել եւ ես ինքս նախաձեռնող խմբից եմ եղել ազատագրողների, մենք կես տարի, չգիտեմ, ստորագրահավաք էինք անում, եթեր էինք տալիս, վերջապես քաղաքապետարանը արձագանքեց։ Արվեստի հետ մի քիչ կապ չունեցող բան է ինքը։ Ավելի շատ հասարակական։ Լավ, ես հասարակական մշակույթ նաեւ, հա, նաեւ հայի կերպարը, հայի տեսքը, հայի տեսակը։ Քանի որ ինչ որ կատարվում էր այդտեղ, դա արվեստից շատ հեռու էր եւ կարծում եմ ոչ մի կապ չուներ հայի հետ ընդհանրապես։ Սակայն շատ ժամանակակից էր։ Ես կարող եմ այսպիսի շատ փոքր նշում։ Դու հետաքրքիր թեմայից բարձրացնում Тургеневացի ձեծի, հա, նույն այդ ստագնացիոն վիճակն է կարծես մեր երկրում այսօր, որովհետև ընտանիքներ կան, որոնք տեղյակ են, գիտակ են եւ այլն, փորձում են փոխանցել այդ ամենը իրենց երեխաներին, իրենց զավակներին դաստիարակել այդ նույն ուղով, բայց պետք չէ ասել եւ պետք չէ абստրակտ կերպով հպարտանալ, պետք է ցույց տալ եւ պետք է դաստիարակությունը միայն այն դեպքում է կայանում, երբ որ դու ինքդ ես գնում այդ ճանապարհով։ Ուզում ես ցույց տալ ինձ այս ուղին, քայլիր այդ ճանապարհով, ես կհետևեմ քեզ։ Կարող է այսօրվա երիտասարդը նման ժամանակակից կեցվածքով ձևով ներկայացնել եւ համարվել մշակույթի կրող, մեր հազարամյա մշակույթի կրողը,
Կարող է համարվել։ Ես քանի որ այդ թեմայի նախորդ հարցում անդրադարձա, ուզում եմ շարունակել, նաև շարունակել, ստացվում է այսպես, եթե մենք մշակույթը դիտարկում ենք հազարամյակների պատմության հաշվին, կարծում եմ ինձ հետ էլ համաձայն կլինեք, բարդ է այսօրվա ժամանակակից երիտասարդին, ով սովոր է 3D ձևաչափով ձեռք տալ, շոշափել, զգալ ամեն ինչ, բարդ է նրան տալ մշակույթը դասագրքով։ Նրան պետք է տաս մշակույթի նոր իմիտացիա։ Երբ որ մենք ամեն տարի նշում ենք Երևանի Երևանի տոնը, բոլորս ականասես ենք լինում, մենք գիտեք բոլոր աշխարհում ցույց ենք տալի, որ այ հազարամյակների պատմություն ունեցող քաղաք, բայց այսօր այս մենք հենց մեր քաղաքում, մեր մայրաքաղաքում երևի չեն գտնի շենքեր, որոնք 300 տարուց ավելի չգիտեմ պատմություն են կամ լավ, այդ մենք այդ մասին ասեցինք արդեն, Գևորգ, եթե ցավալի մի հատ իրոք փաստ կներեք, բայց հաճախեք գուցե ընդհատվի, մեր մայրաքաղաքում մի քանի տարի առաջ, մոտ ասեմ 10-15 տարի առաջ երևի, կամ 20 տարի առաջ կային անգամ 200 տարվա պատմություն ունեցող շենքեր։ Չեմ նշում հաղորդման անունը, չեմ նշում հեռուստաընկերության անունը, բայց ես դրսում նայում եմ հեռուստահաղորդման փոքրիկ անոնց գրվում է քաղաքի հազվագյուտ մնացած 100 տարվա պատմություն ունեցող շենքերը։ Այդ նույն ժամանակ ես գտնվում էի Նիդերլանդների Ամստերդամի 100 տարվա պատմություն ունեցող ռադիոկայանում, որ ուղղակի ռադիոկայան, հասկանում եք։ Չխոսեմ շենքերի հնությունից ինչ են արել, չեն քանդել ուղակի, պահպանել են։ Իհարկե, ճիշտ է, գեսանթերը մեր մայրաքաղաքում եղավ, շնորհակալություն։ Հիմա ասում է, որ երիտասարդներ ունեն մեծ անելիք այս հարցում։ Պետք է սկսել երիտասարդներից նրանց դաստիարակել, սովորեցնել, ձևավորել հոգեբանություն, նրանք պետք է պահեն, նրանք պետք է պաշտպանեն։ Նրանք կներեք, որ ընդհատում եմ ձեզ, բայց նրանք պետք է պահեն, բայց նրանք չպահեցին, չէ՞, մեծերը։ Եթե իրանցից մենք հիմա իրանք կորցրեցին, մենք եկել ենք ինչ-որ մի բան ենք ուզում անենք։ Այո։ Խոսքը չի վերաբերում բոլորին, բայց շատ-շատերը իրանց մեղքով է եղել, չէ՞, որ այդ շենքերը չկան, այդ մշակույթը բանը կեղտոտվել է, շացել է, իրանց մեղքով, չէ՞։ Մենք այն ժամանակ շատ փոքր էինք, որ կեղտոտում էին իրանք։ Ես ոչ մեկից համար գաղտնիք չի, որ խելացի այն մարդը ուրիշների սխալների վրա սովորում է, ոչ թե ոչ խելացի մարդը սեփական սխալների վրա սխալ է, որ հիմա ուղղել է շատ դժվար, երևի իմ սերունդը գա նոր կարողանա այդ սխալ ուղղի։ Մի հատ ուղղակի շարունակեմ Քեզանից հասանելիքը արա քո սերնդի շրջանյակներում մնացածը կներեք, բայց մենք ոչինչ չենք ստացել։ Իմ ասած ոչինչը լայն հասկացեք, որտեղ շատ բաներ ստացել ենք, բայց ըստ էության մեզ համար ոչ մեկիս համար գաղտնիք չի։ Ընդամենը մեկ աստիճանավակ սերունդը պայքարող չէր։ Պատերազմի մասին չեմ խոսում, բայց հասարակական խնդիրների համար ելնող պայքարող սերունդ չէր։ Մենք չտեսանք ու ժառանգություն չստացանք կարևոր մշակութային արժեքներ քաղաքում, ճարտարապետություն եւ այլ եւ այլ։ Բազմաթիվ խնդիրների արդյունքում երգը, պարը, մշակույթը կրկին արվեստի այդ ճյուղը կրկին մղվեց մի անկյուն։ Մենք տեսանք այն ինչ որ ստացանք ու ստացանք այն ինչ որ հիմա տեսնում ենք։ Մենք չունենք լավ բաներ պահպանելու համար։ Մենք պետքա փորենք, գտնենք, վերաիմաստավորենք ու նոր փոխանցենք։ Մենք չունենք այսօր լավ բաներ։ Ունենք լավ բաներ, բայց լավ բաներ շատ ունենք, եթե ուշադիր լինեք, շատ շարժումներ կան, մենք շատ լավ երիտասարդներ ունենք, ովքեր թե քաղաքականության մեջ, թե արվեստում լավ դրսևորվում են ու մեզ այն շատերին իրենց հետևից տանում են։ Նաև վատը տեսնել լավ դրսևորողներից։ Ես իմ 10 մարդով չեմ կարող հաշվել, որտեղ շատ են։ Երիտասարդ իմ ընկերները, ովքեր լավ երաժիշտներ էին, լավ նկարիչներ, շատ լավ երիտասարդներ թողեցին գնացին։ Մեծահարուստները չեն հովանավորում որակյալ արվեստը, նկարչությունը, երաժշտությունը։ Մեծահարուստները քանի որ իրենք 6-8-ի մեծահարուստները ֆինանսավորում։ Պետություն լինի։ Պետությունը աղքատ է։ Ինչի՞ չէ, պետությունը աղքատ է։ Մեր պետությունում, մեր աղքատ պետությունում շատ հարուստներ կան, սակայն իրենց ճաշակը չի կարողանում այդ բարձր նշանին հասնել։ Այդ պետությունը աղքատ չի։ Ոչինչ որ դա պետական ասֆալտապատում չի, դա տենդերով շահած ասֆալտապատում, որը պետության բյուջեի փողերն է, չէ՞։ Երիտասարդությունը ընդհանրապես պետք է համախմբի եւ մեծահարուստից պահանջի հովանավորություն տա այս ծրագրի ոչ թե այն ծրագրի։ Մեծահարուստից խիղճ պետք է պահանջել։ Երիտասարդությունը պետք է համախմբված լինի նաեւ այդ հարցում պահանջատեր պետք է լինենք։ Ես շատ հարցեր կա որ պահանջատեր լինենք։ Երիտասարդները այսօր այս օրերին բավականին պայքարում էին, Գևորգ, ես հետևում էի, ես գիտեի, բայց մենք այդ պայքարողների հետ էինք, դուք վրույր պայքարողների հետ էիք։
Միանշանակ ես բոլոր պայքարողների հետ եղել եմ հենց այն ժամանակ, երբ որ սկսած տրանսպորտային թանկացումներից մինչև բոլոր պայքարողների հետ եղել եմ, անձամբ ներկա գտնվել եմ, նկարել եմ, ցույց եմ տվել։ Ինչի պետք է հիշեք, ես ձեզ չեմ հիշում, որովհետև մի ամբողջ երիտասարդություն ներեցեք, ես այն մարդկանցից եմ, ովքեր իրավաբանական, լրագրողական եւ ռեժիսորական եւ բոլոր տեսակի կրթություններից օգուտ օգտագործել եմ հասարակական խնդիրների օգտագործման եւ այլնի համար։ Պարզ ճակատով կարող եմ ամբողջ աշխարհին այդ մասին ասել, որովհետեւ ինձ բոլորը հենց այդ տեսակով ճանաչում են։ Ես ուրախ եմ, որ ձեր երիտասարդ ունենք։ Դուք երևի արդեն կմիանաք իրար հաջորդ պայքարին, ես կարծում եմ, որ մեր այսօրվա խումբն ներկա կլինի։ Բայց դուք մտածում եք ինչու պայքարել։ Ախր ինչու մենք մեր երկրում մենք թշնամու դեմ պայքարենք։ Ամեն մարդ իր զբաղեցած աթոռին համապատասխան իր լիազորությունները չի կատարում, դրա համար յուրաքանչյուր հարց, որը պետք է բնականon կերպով լուծվի, լուծվում է կամ չի լուծվում պայքարի հետևանքով։ Դրա համար այսօրվա երիտասարդները իրենց ուսումը, աշխատանքը եւ իրենց ժամանցը թողած պայքարներով են զբաղված սովորական առօրյան կազմակերպելու համար։ Գեղարվեստական գրականություն կարդալը եւս պայքար է, որովհետեւ դու դրանով զարգանում ես, դու դրանով ըմբոստանում ես քո հասարակության դեմ։ Տանը նստած զարգանալը եւս պայքար է։ Եկեք պայքարը փողոց չհավաքենք։ Βρույ մեկ վարքյան Տաթևիկի արկե դուք ասացիք, այսօր դժվար չէ երիտասարդին նայել դեպի առաջ, գնալ դեպի Եվրոպա, այլ արժեքներ եւ դրա հետ միասին պահել մեր մշակութային արժեքները։ Օրինակ, եթե ներմուծվում է գենդերային արժեքը որպես այդպիսին Հայաստանում, մեր եկեղեցին ո՞նց կարող է հանդուրժել կամ մեր երիտասարդությունը, մեր քրիստոնյա կնքված երիտասարդները, ինչպես կարող են գենդերին կողմնակիցնել, սակայն արևմուտքը բավականին մեծ գումարներ է ուղարկում, ես ինքս այսօր համագումարի եմ ներկա եղել կանանց իրավունքների վերաբերյալ եւ այնտեղ շատ սլացիկ անցում կատարվեց կանանց իրավունքներից գենդերի քարոզչությանը եւ լավ կողմերն էին ներկայացնում։ Ես կարծում եմ, որ այս հարցումը դժվար է, խնդիրը ինչ ես բարձրացրեցի դժվար է այսօր երիտասարդի համար։ Դժվար է։ Կասես Տաթևիկ, եկեք մի փոքր նաև լսենք իրար։ Շատ լողոզված է հիմա հասկացությունը գենդերի հայ։ Դժվար է։ Ամեն դեպքում ձեր պատկերացրածը չի։ Երիտասարդին նայել դեպի առաջ, համացանցը կա, գնալ Եվրոպա, հագնվել շատ մոդայիկ եւ պահել մեր մշակութային արժեքները։ Չէ, դա դժվար չէ, ես հարցը չէի։ Ես մի արվեստական ընդմիջում, ներողություն։ Հիմա որ մենք այսպես հերթը քեզ է հասնել։ Ուրն կրքերով մեկնաբանում ենք եւ այդ մեկնաբանությունը նմանվում է մեր ազգի ամենամեծ ողբերգությանը, որը կոչվում է ինքնակննադատողություն։ Ինչ է տալու դա ձեզ, այսինքն սկսեք փոխել աշխարհը ձեր մեջից։ Արել եք, մասնակցել եք նման կոնֆերանսների, որոշակի բարեգործական ելույթ եմ ունենում ամեն անգամ եւ ասում են, որ հայը դրան դեմ է, դա մեզ պետք չէ։ Իսկ ձեզ լսող կա։ Երբ ամեն մի հանդիպմանը, ամեն մի արատավոր երևույթի ներմուծմանը եւ դա լուսաբանում է, այդ ժամանակ երիտասարդը լսում է թե չի լսում էլի։ Երբ մեկ հոգի եթե բարձրաձայնի, երբ որ դուք արատավոր երևույթ համարում, գենդերային հասկացողության ներմուծումը եւ բոլորի այլասերվածության տարածումը, միասեռականության քարոզչությունը, միասեռ ընտանիքների ստեղծումը հետագայում որ գենդերը ենթատեքստ է։ Բոլորի հավասար իրավունք են ամեն օր տարբեր սրահներում տարբեր սրահներում ամեն օր տարբեր համագումարներ են տեղի ունենում, որոնք արևմուտքից ներմուծված այդ քարոզչությունն են կատարում։ Ոչ մեկ քարոզչություն չի կատարել։ Դուք ուղղակի ներկա չեք լինում, որովհետև դրանք փակ քննարկումներ են ինչպես կանոն մարդիկ են։ Փակ քննարկումները իմ կարծիքով փակ էլ մնում են։ Համաձայն եմ, միանշանակ, որովհետև դա որոշումներն են ընդունվում ընդհանրապես փակ պատերի ներսում, իսկ հետո մենք արդեն կրում ենք այդ օրենքները մեր վզին։ Կարող օրինակ բերեք, որ ինչ է կարել դուք։ Օրինակ, այս մի քննարկում արեցինք, դրանից հետո գործողությունն էս ա եղել։ Մի հատ օրինակ կբերեք։ Օրինակ ամսի 12-ին լինելու է Թեքյան կենտրոնում համագումար, բոլորիդ հրավիրում եմ։ Իմ կազմակերպությունը Մարաքաղաք յուրաքանչյուրի ծնողական կոմիտեն մշակել է մի օրինագիծ, որը որ պետք է օրենք փոխի Հայաստանի Հանրապետությունում։ Պետք է անչափահասների շրջանում ոչ բնականոն հարաբերությունների քարոզչությունն արգելվի։ Այնուհետև լինելու է աղանդների վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ նման հանդիպումների ժամանակ եթե դուք ներկա լինեք, նման հարցեր այլևս չեն լինի։ Այսինքն, բացի խղճի դավանանքի ազատության սահմանափակում։
Ոչ, դա ամենևին դա չէ, դա անչափահասների շրջանում աղանդների տարածումն է, որը որ այսօր բխտում է։ Ընկերներ, մեկ րոպե, ես ներողություն եմ խնդրում, քանի որ մեր ժամանակը սահմանափակ է, մենք այսպես շատ երկար կարող ենք խոսել, որտեղ մշակութային արժեք է նաև ընտանիքը, չէ, ավանդույթները եւ այո, կերպարը, հայ կերպարը եւ այլն։ Որ այսօր ամեն կերպ փորձում ենք հանդել։ Ամեն ինչ առնչվում է մշակույթի հետ։ Հիմա մենք ժամանակ չունենք, լավ, եկեք երիտասարդներ եք եւ յուրաքանչյուրս առաջարկենք մեր տարբերակը, մեր լուծումը, մշակութային արժեքների պահպանման մեր եղանակը դեմ վանդալիզմին։ Տեսեք, ոչ թե խոսքերով, այլ գործով պետք է անենք։ Ուղիղ 4 տարի մենք յուրաքանչյուր տարի երիտասարդ համալսարանականները նախանցած տարի Աղթալայի եկեղեցու հարակից 2 մատուր ենք մենք ցանկապատել, որպեսզի դուք ձեր ուժերով փորձել եք ուսանողները, երիտասարդները, երիտասարդ գիտնականները, երիտասարդ դասախոսները փորձել ենք մեր ուժերով համալսարանականներով անել։ Այս տարակում 2 եկեղեցու տարածք ենք մաքրել եւ անցած տարի բարձրացել ենք 29-ի հարցը, այս տարի նույնպես պատրաստվում ենք բարձրացնել եւ նաեւ այնտեղ տարածք 2 մատուր կա, որոնք ցանկապատած չեն եւ ցավոք սրտի կենթանիներ են մտնում մեր մատուրներ, այ մենք միշտ մեղադրում ենք Թուրքիային, Ադրբեջանին, Վրաստանին մեր մշակութային կոթողների նկատմամբ անտարբերության մեջ, բայց մենք ենք դա մեր կողմն է, այո, մեր կողմից է։ Լավ, դուք ձեր օրինակով փաստորեն ես կարծում եմ ոչ թե մենք հաստատենք խոսենք, այլ կոնկրետ գործ պետք է ունենք։ Ընդհանրապես այս պետությունում ամենակարևորը դու հիմա ինչ ես առաջարկում։ Քեզ լսում են։ Ես առաջարկում եմ շատ մարդիկ են լսում։ իր հնարավորության սահմաններում, իր ծննդավայրում, իր ապրող տարածքում, եթե չի կարողանում վերանորոգել, ցանկապատել, գոնե մաքուր պահի, այլ բան չեմ խնդրում։ Սա մեր գոնե այսօր այդքան։ Գոնե մաքուր պահի, այո։ Եղավ, շնորհակալություն։ Մարիամ։ Ես չեմ մեղադրում ավագ սերունդի, որտեղ ավագ սերունդը այն սերունդն է, որ տեսել է բավականին շատ տարբեր խնդիրներ, ստրեսներ են տարել, հենց մենակ այդ ԽՍՀՄ-ի փլուզումը, իսկ ինչ վերաբերվում է երիտասարդները, պիտի այսօր շատ բաներ անեն, այսօր շատ բաներ կախված է երիտասարդներից, ուղղակի պիտի երիտասարդներին մի փոքր տեղ տան մեծերը, զիջեն իրանց այսօրվա ներկայիս իրավիճակը, քանի որ իրանք արդեն ինչ-որ չափով թոշակառուներ են։ Դուք հիմա առաջարկություն եք անում համապատասխան մարդկանց։ Այո, ես ճիշտ չեմ սիրում, այդքան էլ չեմ սիրում մեծն շոումեն, բայց ոչ դիվանագետ Ժիրինովսկուն, բայց ինքը մի կարևոր բան է ասել, որ մեծերը պիտի իրենց տեղը զիջեն եւ տեղ տան երիտասարդներին։ Այստեղից ուզում եմ։ Եվ երիտասարդները միգուցե ավելի լավ կկարողանան, հա, ավելի ճիշտ լուծում գտնել այսօրվա երիտասարդները բնականաբար ավելի ինչ որ նոր գաղափարներով, ավելի թարմ ուժերով նոր բաներ կարող են ստանալ, եւ ինչի ես Ադրբեջանի օրինակը հենց բերեցի, որովհետեւ այնտեղ բավականին լուրջ ֆոնդեր կան, ովքեր զբաղվում են հենց իրենց երիտասարդների կրթությամբ, երիտասարդ ու ֆինանսավորվում են հենց կոնկրետ պետության առաջի դեմքերից։ Դրա համար իրանց վրա կա կենտրոնացում, իրանց վրա կա ծախսեր եւ դրա համար իրանք ունեն այսօր արժեք, որ լինելով 60-70 տարվա պետություն, իրանք այսօր կարողանում են հանդիսանալ մեր կոնկուրենտը ու ցավով եմ նշում, բայց ինչ որ հարցերում նաեւ հաղթող։ Եղավ, շնորհակալություն, հասկացանք, միգուցե համապատասխան մարդիկ էլ կանեն որոշակի եզրակացություններ, եւ լուծումներ կտան։ Տաթևիկ ջան, հերթով են գալիս։ Մելինե։ Ես կարծում եմ միակ լուծումը ավելի կոնկրետ իմ առաջարկը այն է, որ մենք ապագա սերունդ ենք, ապագա մեծերը նաև մենք ենք, սկսենք մեզանից եւ այն երեխաները, ովքեր մեզանից կծնվեն, մենք նրանց անկեղծություն սովորեցնենք եւ արվեստին մոտեցնենք մի փոքր, ինչքան էլ որ մեզ չեն տվել, մենք փորձենք դրա ավելին տալ մեր հաջորդ սերնդին։ Դա կլինի ամենամեծ, սակայն փոքրիկ քայլը դեպի պայծառ ապագա։ Սա էլ է մշակութային արժեքների պահպանում, բայց կարող ենք հանկարծ կորցնենք միջև ձեր երեխան ծնվի։ Շատ բաներ կորցնենք եւ չէ։ Խոստանում եմ նա շուտ կծնվի։ Լավ, դուք շուտ կփոխանցեք, հա։ Այո։ Այո, արժեքները մշակութային։ Վարազդատ։ Շնորհակալություն։ Քանի որ ես ներկայացնում եմ Սարգիս Տխրունի ուսանողական երիտասարդական միությունը, այսպեսի մի բան ենք մենք ձեռնարկել եւ անում ենք արդեն երկար ժամանակ։ Քանի որ ազգային է եւ մշակույթը պետք է պահպանվի ընտանիքից, դա պետք է դասիրակվի ընտանիքից եւ փոքր հասակից, մենք ամեն շաբաթ, ամեն կամ ամիսը 2 անգամ նայես ոնց է ստացվում դպրոցներում անցկացնում ենք բաց դասեր, ազգային թեմաներով, մշակութային թեմաներով։ Դպրոցներում եք անցկացնում։ Իհարկե, փոքր երեխաներ եւ դպրոցից պետք է սկսվի, մանկապարտեզից, թեկուզ ընտանիքից, ես ասում ընտանիքից, դա նշանակում է նոր ծնված, արդեն ընտանիքը պետք է դասիրակի։ Եվ պետք է այդ հավաքները կամ դասիրակությունը շատ լինի եւ քարոզչությունը պետք է ավելի շատ լինի TV-ներով,
որովհետև այդ մանկական մուլտերը, որ հիմա նայում են մեր փոքրերը, ոչ մի մշակութային արժեք չի ներկայացնում։ Իսկ մենք ունենք, չգիտեմ, հիմա նոր պետքա պրեմիերա լինի Անահիտ մուլտֆիլմը, որ ես շատ ուրախ եմ, որ հայկական մուլտֆիլմը արդեն մեր դարձանում է մեր էկրան։ Դա էլ է մշակույթ։ Սակայն կներեք գրականությունը նույնպես պետք է թարմացվի մանուկներին վերաբերվող, որովհետև մանկապարտեզում մենք տեսնում ենք շատ հնացած գրականություն, որը որ փոքրիկները լավ է կարտացվում, կազմակերպությունը բավականին աշխատանք է այսօր անում, եւ դուք շեշտը դնում եք նոր սերնդի, երեխաների։ Եվ հիմա մի հատ էլ ծրագիր ունենք, որ պետք է իրականացնենք 2015-ի մեջ, որը ներառում է սահմանամերձ գյուղերը, այսպես ասած թատրոնն անիվների վրա ծրագիրն է, որը պետք է գնա այն ամենահեռու գյուղը, որտեղ որ կյանքում ներկայացում չեն տեսել գյուղի բնակիչները։ Եվ պետք է ներկայացումներ ցույց տանք, որովհետև այդ մարդիկ կարող է տունը նույնիսկ հեռուստացույց չունենան։ Այո, շնորհակալություն, անչափ շնորհակալ ենք իհարկե, երևի բոլորի եւ նաեւ հեռուստահայտողի անունից պետք է ասեմ, որ այսօրվա դժվար պայմաններում նման աշխատանք անելը։ Նման ծրագրերը պետք է ավելի մեծ ֆինանսավորում ստանան եւ եկեք բոլորս դիմենք այն ֆինանսավորող դոնորներին, ովքեր որ կարող են, այո, հիմնականում անձնական միջոցներով կամ նվիրատվություններով է լինում այդ ամեն ինչը, բայց կարողանում ենք մի կերպ անել։ Անչափ շնորհակալ ենք, Վարազդատ։ Տաթևիկ։ Յուրաքանչյուրս պետք է նախ հասկանանք մենք ինչ ենք ուզում, նախ մեզ համար, այնուհետև մեր երկրի համար, մեր ապագա սերնդի համար շատ համամիտ եմ ձեզ հետ, եւ պետք է կարողանանք ներդնել, վերածել այդ ամենը նյութականի, բայց առաջին հերթին ես ուզում եմ իմ խոսքը հղեմ նաև այն հեռուստադիտողին, որոնք կարող է հիմա ընդհանրապես անցնեն հեռուստացույցի կողքով եւ նրանց բացարձակ չհետաքրքրի այն թեման, որի շուրջ մենք հիմա այսքան զրուցում եւ բանակցում ենք, եւ այսքան ակտիվ։ Թող որ նայել լսի եւ թող որ նայել կարողանա տեսնել այս ամենը եւ փորձի փոխել եւ փորձի հասկանալ։ Տաթևիկ, 1 րոպե գողանում եմ հաղորդումից։ Դու երգում ես, դու մոտ ես կանգնած նաեւ երաժշտությանը։ Քեզ հայկականն է հարազատ իրոք։ Թե ասենք արտասահմանյան երգը, դու ո՞րն ես ավելի լավ կատարում։ Պարոն Վարդանյան, մի այսպիսի հետաքրքիր բան ասեմ, ասում են սա ֆրազա փիլիսոփայոն են, հա, մոտեցեք, հիվանդությունը լինում է ձեռքբերովի եւ իծնե։ Իծնե ունեմ արյանս մեջ հայկական այդ գեները եւ երբ որ լսում եմ զուռնա կամ դհոլ, բնականաբար ուզում եմ արտասվել, իսկ ձեռքբերովի հոգեհարազատ եմ համարում արդեն դասական համաշխարհային եւ այլն, բայց նաեւ հիմա ես համարում եմ որ դա իմ մեջի բացն է եւ ես պետք է այդ դատարկությունը լրացնեմ եւ ուսումնասիրում եմ եւ փորձում հասկանալ Կոմիտաս, լսել Սայաթնովա եւ այլն։ Ես կարծում եմ, որ Մելինեի ասած քո երեխային դու արդեն ավելի շատ կտաս հայկականը, Կոմիտասը, մեր երաժշտությունը եւ մեր մշակույթը նաեւ։ Միգուցե։ Այո։ Վերույթ։ Գաղտնիք չի, որ մարդը տարիքի հետ է մոտենում, որքան ավելի մեծանում, հասունանում, այդքան ավելի է մոտենում իր արմատներին։ Ոչ մեկի մոտ դա գաղտնիք չի, որ մշակույթը ընդհանրապես այն ինչ որ մենք տեսնում, անում ու սովորում ենք, դա մեր արյան մեջ է, որը ժամանակին վաղ թե ուշ իր ասելիքը կասի։ Տաթևիկը մի հատ շատ կարևոր բան ասեց, եկեք հասկանանք թե ինչ ենք ուզում ու հետո նոր ինչ անենք, շատ լավ հասկացված է արդեն։ Մարդիկ ծրագրավորված քաղաքականության ոչնչացնում են այն ամենը, ինչը ձևավորում է անհատականություն, ինչը ձևավորում է դեմք, հայի դեմք կլինի եւ այլ եւ այլ։ Ով Այսինքն նման քաղաքականություն կա։ Եկեք արևմուտքի վրա չբարթենք։ Արևմուտքը կարող է իզորու չլինել, եթե ունենք ուժեղ դիմակայություն։ Արևմուտքը չէր կարող անել ինչ-որ բան, եթե ներսում ոմանք եւ առհասարակ որոշակի ուժեր չունենային սեփական շահեր։ Խոսքը մեր մասին է, ես լուծման մասին եմ ուզում խոսել։ Իրականում շատ բարդ է լուծում գտնելու միանշանակ ասել, որովհետեւ ես իմ ներսում լուծում գտել եմ։ Գրափարից խոսեցի, գիտեք գրափար։ Ասա այդ լուծումը։ Ես գիտեմ գրափար, ես գիտեմ նաեւ անգլերեն եւ
բոլոր պարագաներում, բոլոր պայմաններում կարողանում եմ դրսևորվել։ Ինձ համար լուծումը անել այն, ինչը կբերի իմ անհատականության պահպանմանը, իմ տեսակի պահպանմանը ու իմ շրջապատի տեսակի պահպանմանը։ Իմ տեսակը այն տեսակն է, որը բացի այն, որ հայի տեսակ է, նա ժամանակակից հայի տեսակն է, որը սրտացավորեն ուզում է պահպանել ամեն ինչ ու փոխանցել լավ արժեքները, փոխանցել կարևոր արժեքները։ Դրա համար ես ուղղակի ուզում եմ բարձրաձայն գոռալ, սատարեք բոլոր այն երիտասարդներին, ում մեջ միասին մենք բոլորս, ես գիտեմ, որ այն մարդիկ, ովքեր այստեղ սատարում են։ Ուղղակի ես ուզում եմ ավելի ուժեղ մարդկանց, ովքեր կարող են օգնել լավ երիտասարդներին, ովքեր տաղանդավոր են, ովքեր ունեն որոշակի շնորհք, ովքեր լավ ծրագիր են ներկայացնում ֆինանսավորման կամ աշխատանքի համար, որը պարունակում է ազգային տար, որը պարունակում է տեսակը պահպանման ու համաշխարհայնացման տար։ Օգնեք ու սատարեք, որովհետև դրանով ենք մենք ներկայանալու աշխարհին, դրանով ենք մենք մեր թշնամիներին դիմակայելու, որովհետև իրոք ուժեղ ու մրցակցության արժանի հակառակորդներ շատ ունենք ամբողջ աշխարհում։ Լավ, քո խոսքը ուղղված էր երիտասարդներին։ Բոլորին, ես որովհետև գիտեմ, որ բոլորին ու այն մարդկանց, ովքեր որ կարող են իրոք օգնել։ Կարող եմ արձագանքել իր ասածին։ Ասա համառոտ Մարիամ ջան։ Այո։ Քանի որ մաս-մեդիա կենտրոնը համարվում է ավելի շուտ բացվել է հանրային խորհրդի նախաձեռնությամբ, ես մի փոքր տեղյակ եմ հանրային խորհրդի ծրագրերից, ու ասեմ, որ վերջի ժամանակաշրջանում հանրային խորհուրդը բավականին լուրջ զբաղվում է մշակութային ոլորտում ամեն տեսակի հնությունների պահպանմամբ եւ երիտասարդների մասնակցությունը դրա մեջ ապահովում է։ Ուզում եմ ասեմ, որ կարող եք շատ չանհանգստանալ նման խնդիրների մասին բավականին լուրջ մտածում եւ ծրագրեր են։ Լավ, մենք կմիանանք ձեր աշխատանքին նաև, եթե ուզում եք ասել, որ դա կարևոր է։ Իսկ կասկածում եմ, բայց 1980, բայց ես ընդհանրապես թերահավատորեն եմ հանրային խորհրդի եւ հատկապես մաս-մեդիայի փոփոխություն տվել է, որովհետեւ գիտեք, կարևորը մեծ աղմուկ տալն է ամեն ինչին։ Եթե մեր ներսում մեր մեդիան որևէ ձև չի անդրադառնում խնդիրներին, հենց հանրային խորհրդի նախաձեռնությամբ կտեսնենք Անահիտ մուլտֆիլմի կրկին թերահավատորեն եմ, թող լինի, հետո գնահատական կտանք, որովհետեւ այսօրվա երեխան չի ուզում։ Աշխատանք կա, գնահատականը աշխատանքից հետո կա։ Քայլն արված է արդեն։ Քայլը կա, բայց ես որակն եմ ուզում տեսնել։ Ես արդյունքն եմ ուզում։ Վերջացնենք կասկածել մեր աշխատանքի վրա այդ ժամանակ արդյունք դուք արդեն թերահավատորեն եք մոտենում առանց տեսնելու։ Խնդիրը բոլորիս մեջ է, խնդիրը ձեր մեջ է։ Փորձեք ամեն ինչի մեջ առաջինը լավ է տեսնել, հետո լավը։ Եթե ես ամեն ինչի մեջ տալիս ամեն անգամ որևէ նոր բանի ինչի մեջ եմ կարող ավելի լավը ստեղծել։ Անչափ շնորհակալ եմ քննարկման համար։ Չգիտեմ, որքանով ստացվեց այսօրվա մեր խոսքը, Գեորգը քիչ խոսեց, երևի այդքան էլ գոչ չեմ, որովհետև քիչ ասեց, չնայած ձեր ասելիքը բավականին տեղին էր։ Կարծում եմ, որ հասկացավ հեռուստադիտողը այսօրվա երիտասարդի մտահոգությունը։ Ընդհանրապես ուզում եմ ասել, որ իրոք մշակույթը ժողովրդին մեզ բոլորից դարձնում է ավելի ամուր, ավելի կայուն, ավելի ապահով։ Եկեք միասին, որքան հնարավոր է, կարողանանք պահել մեր ունեցածը, շատ չտարվենք մոդայով, դրա մասին էլ այսօր մենք փոքր-ինչ ասացինք, եւ կարողանանք փոխանցել մեր ունեցածը, որպեսզի ունենանք փոխանցելու բան մեր ապագա սերունդներին։ Այսօր այսքանը կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ հաղորդմանը մասնակցելու համար, մեր հեռուստադիտողին իհարկե նույնպես, որ մնաց մեզ հետ, ավելացնում եմ, մնացեք խաղաղությամբ եւ գնահատենք մեր ունեցածը։